Մինչ վիդեոյն ասել են ժողովուրդ ջան, մեկնաբանություններում գրեք, թե որ զենքն եք ավելի շատ սիրում, ԱՕՔ թե գրազը, և ինչու եք հենց այդ զենքը սիրում, և երեք ամենը լավ մեկնաբանությունները ես իմ հաջորդ վիդեոյին ցույց կտամ, դե ինչ անցանք վիդեոյին. Բարո ձեզ ժողովուրդ ջան, դուք գտնվում եք իմ ալիքում, հապա ուրիշի ալիքում չեք գտնվի. Եվ ժողովուրդ ջան, այսօր ես ցույց կտամ, թե ոնց կարելի է Pool Mobile Donut անել, քանի որ շատ մարդիկ են ինձ հարցրել, որ NQV-ը փակվել է, ուստով donut չեն կարող անել, թե ոնց անենք։ Ու ես ժողովուրդ ջան, այսօր ես ձեզի ձևը կասեմ, քանի որ ես էլ շատ անգամներ ուստով donut եմ արել, ախպերություն ջան։ Ու նայեք, ես իմիջ դժվար բան չկա սրա մեջ, ամենակարևորը դուք պետք է ունենաք բանկային հաշիվ, այսինքն քարտ, կարողա ձեր մարիկը, հարիկը կամ ինչ-որ մեկը ունենա, խնդրեք նրանցից ու գցեք քարտի մեջ փող ու ասեմ ձեզ, բացատրեմ, դուք էլ անեք, նայեք, ժողովուրդ ջան, խոսքի ասենք, ուզում ենք 600 USD-ի գցենք, սխնում ենք այդ 600 USD-ի $10-ի վրա, ինքը ձեր մոտ ինչ-որ բան է բացելու, քանի որ ես ունեմ վիզա քարտ ունեմ ու այդ վիզա քարտով կատարում եմ վճարումները, ես մի անգամից դրանով անում եմ, իսկ դուք պետքա խոսքի փոխեք ձեր քարտը, դրա համար ես պետքա ընտրեմ մի վարկյան, ուրիշ բանով, QV-ով ընտրեմ, ժողովուրդ ջան, ասես տալիս ենք դաբավից եմ ես անելու բանկովսկի քարտ, բայց ձի քարտը կբերի, որ դաբրավից անեք, ու ինչապետ դրա համար, ժողովուրդ ջան, նախ առաջի հերթին պետքա գրեք ձեր քարտի համարը, քարտի համարը գրում եք, այստեղ, քարտի համարը ուղղակի ես հիմա չեմ գրի, քանի որ չեմ հիշում քարտիս համարը, բայց դուք խոսքի քարտի համարը սենց գրում եք, օրինակի համար, ու ինքը ձեզ ասում է ինչ քարտ է, դրանից հետո անպայման տալի եք սահրանից հետո ձեր մոտ մի քանի հատ բաներ է բացելու, ուղղակի ես իմ քարտի համարը որիշեից իսկ գտայ, այդտեղ դուք պետք է գրեք ձեր անունը, ազգանունը, թե որտեղ եք բնակվում և ամենակարևորը, որ գրած կլինի անդրես, այդտեղ դուք պետք է գրեք ձեր տվյալ պահի, ձեր խոսքի ձեր գյուղա, եթե օրինակ գյուղա, ձեր գյուղապետի մոտը թիվ պետք է գրած լինի, որի թիվը ձեր հենց համայնքն է ներկայացնում, օրինակ մերը 1130-ն է, խոսքի պետք է գրես 1130, ու անուն ազգանունը գրելուց ու երկիրը տեղը գրելուց հետո տալիս ենք սախրանից ու ապտրավից ու մի քանի վարկյան պետք է սպասենք, ինքը նույն րոպեին ասեմ իմացեք փողը չի գցելու, այդքան սպասելուց հետո ժողովուրդ ջան, ինքը փողը ավտոմատ մի անգամից գցում է սախ գործողությունները ինքն իրան անում է, իսկ ու մոտ էլ որ հարցեր կառաջանա, ժողովուրդ ջան, թող կոմենտներում գրի, ես իր հարցին կպատասխանեմ, քանի որ քարտիս համար չեմ հիշում, լիքը բաներ չի բացեմ մոտս, և ժողովուրդ ջան, երևի այսօրվա համար այսքանը, եթե ցանկանում եք այս տեսակի վիդեոներ, մի անգամից հավաքվենք 100 լայք ու հաջորդ վիդեոն դուրս է գալի, ախպերներ ջան, դե ինչ, կհանդիպենք.